հնարավորինս սասնաձևեր խմբավորման անդամներին դատարանի դահլիճ թույլ չտալ, որ ներկա լինեն եւ հետեւաբար ծիծաղելի պատճառաբանություններով տևական այսպես ասած պատիժներ են, պատժամիջոցներ են նշանակում դատարանից դատական նիստից հեռացնելու նույնը փորձում են անել պաշտպանների նկատմամբ չեմ ուզում կրկնվել, այս 2 ամիս է անընդհատ խոսվում է այդ խուզարկությունների եւ այլն, բայց դրա նպատակը նաեւ տղաների իսկական պաշտպաններին հեռացնելն է ոչ միայն դատարանի դահլիճից, այլ ընդհանրապես վարույթից եւ այս ամեն ինչի նպատակը իհարկե նաեւ այլ բան են անում, նաեւ դահլիճում գտնվող, այսինքն ապագիներից, այսպես ասած, այս կողմ, գտնվող քաղաքացիներին հնարավորության նվազագույն պատճառաբանությամբ հերթով հեռացնում են։ Հետևաբար այս ամեն ինչի նպատակը ձևականությունը պահելու համար, այսինքն դատական գործընթացի ձևականությունը պահելն է, որ իբր դատական գործընթաց է տեղի ունենում, բայց դղաների բացակայությամբ, իրենց իսկական պաշտպանների բացակայությամբ եւ նաեւ հնարավորինս քիչ, այսպես ասենք, լսարանի ներկայությամբ դատական նիստեր անցկացնել, դրանով իրենց թվում է, որ ձևականությունը դատական գործընթացի իրենք ապահովում են, բայց իրականում դա բարի բուն իմաստով ընդամենը ձևականություն է, ոչինչ բովանդակություն չունի։ Այստեղ իրենց այս մարտավարությունը համենայնտեպս մինչև այսօր չի աշխատում, իրենք իրենց նպատակին չեն հասնում, որովհետև առնվազն պաշտպանների, պաշտպանների բառով, երբ իրենք սանկցիաներ են նշանակում եւ հեռացնում են վարույթից, բարդավոր են, իրենց, այսինքն ուզում են հանրային պաշտպաններ նշանակել, հենց այդ գործընթացը հանրային պաշտպաններ նշանակելու իրենց նպատակին այնտեղ չեն հասնում, որովհետև իբադիվ այդ հանրային պաշտպանների առնվազն մեծամասնությամբ պետք է ասել, որ իրենց մասնակիտական եւ մարդկային արժանապատվության բարձրության վրա են գտնվում, այն դեպքում, երբ տղաները չեն ընդունում հանրային պաշտպան ունենալ, իրենք եւս այդ արժանապատվության մագարտակի վրա գտնվելով իրենք մերժում են։ Ինչ մարտավարություն եք ներկայումս ընտրել, ինչ քայլեր են լինելու բացի դատականությանը հետևելուց, ինչ քայլեր եք իրականացնելու առաջիկայում։ Այսինքն քաղաքական, եթե աշխատանքի եւ պայքարի մասին է ծեր խոսքը, որը միմիայն, այսինքն այս դատական գործընթացի հետ կապ չունի, դրանից այն կողմ է նաեւ պայքարը բնականաբար շարունակվում է։ Մենք մի քանի օրից կտևագողենք արդեն սեպտեմբեր ամիսը եւ ինչպես միշտ, բայց նաեւ այս տարի սեպտեմբեր ամիսը իր հետ կբերի բազմաթիվ խնդիրներ, այսինքն այդ խնդիրները, որոնք ամառվա ընթացքում համեմատաբար այսինքն այդքան ջրի երեսում չեն լինում, վերստին բարձրանում են ջրի երես եւ ինքը վարչախումբը այդ առումով եւս գտնվում է շատ լուրջ խնդիրների առաջ։ Ինչ խնդիրների մասն է։ Եվ ներքին առումով իրենք գիտեք, խնդիրը հետևյալն է, այսինքն մեր ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները եւ երկիրը ընդհանրապես շատ երկար ժամանակ է բարի բուն իմաստով ճգնաժամային վիճակում է գտնվում, չնայած այդ վիճակը դեպաբար ավելի է խորանում այդ ճգնաժամային վիճակը, բայց նորություն չէ, որ երկիրը եւ ժողովուրդը գտնվում են ճգնաժամային վիճակում։ Տարբերությունը, որ կա այս վերջին ժամանակներում, այն է, որ երկար տարիներ վարչախումբը ուներ հնարավորությունները ինքը որպես վարչախումբ ճգնաժամի մեջ չլինել։ Մի կողմից ժողովուրդը եւ պետությունը եւ երկիրը ճգնաժամի մեջ են, բայց ինքը գայունությունը իր համար, իր վերարտադրությունը ապահովելու լծակները կարողանում է ապահովել, խոսքը հիմնականում նյութական, ֆինանսական ռեսուրսների մասին է։ Ելք ինչպես եք տեսնում։ Ներողություն, ուրեմն 2015-ի սկզբից իրենք եւս շատ լուրջ խնդիրների առաջ են, որովհետեւ իրենց դիրքերը ապահովելու համար
իրենք ռեսուրսների գալիք ունեն, այսինքն բյուջեն պետք է ապահովեն, բյուջեի աշխատողներին պետք է կարողանան աշխատավարձերով հասնել, մի խոսքով իրենց վերարտադրությունը լծակները ապահովելու համար այդպիսի միջոցներ պետք է ունենան։ Այդ միջոցները գնալով ավելի չունեն իրենք։ Եվ սա ստեղծում է իրենց համար երկու հարթության վրա խնդիրներ։ Նախ ներհամագարկային, որովհետև ռեսուրսները շատ են քչացել եւ համագարկի ներսում արդեն իրար են, այդ քիչ ռեսուրսներին ով պետք է դիվաբեդի այդ խնդիրն է եւ նաեւ ժողովրդի դժգոհությունը մեծանում է, այսինքն միշտ մեծ է եղել, բայց արդեն անելանելի վիճակում է գտնվում ժողովուրդը եւ մենք նույնիսկ ամառվա ամիսներին տեսնում ենք եւ գյուղացիները եւ դարբեր ոլորտներում դժգոհություն կա։ Հիմա սեպտեմբերին ամենայն հավանականությամբ այդ խնդիրները ել ավելի են սրվելու եւ այս վարչախումբը ինքը իսկապես մեծ դժվարությունների առաջ է գտնվելու։ Լուծումը մեկ է, լուծումը մենք միշտ ենք ասել ժողովրդի մոբիլիզացիան է եւ ժողովրդի վճռական ընդվզումն է։ Դա է, իհարկե իրենք օգտվում են այն մեր ժողովրդի պետության համար այն շատ ցավալի իրականությունից, որը արդակախտ է կոչվում, այսինքն ժողովրդի մի հատվածը անընդունելի համարելով իրավիճակը շարունակում է իր համար, իր սեփական անձի ընտանիքի համար լուծումը գտնել արդակախտելու մեջ, բայց նաև այնտեղ դա ամբողջությամբ չի լուծի խնդիրը, այսինքն այս վարչախմբի համար չի լուծի խնդիրը, եւ գրկնում եմ, մենք տեսնում ենք, որ ժողովրդի մեջ տարբեր բնակավարներում, տարբեր հարթությունների վրա դժգոհության ալիքը բարձրանում է եւ խնդիրները շատանում են, եւ այս ամեն ինչը մի դեր պիտի դրսևորվի, այսինքն լուծումը այլ լուծում չկա, լուծումը ժողովրդի մոբիլիզացիան է եւ ընդվզումն է։ Նախնդրապար, եւ ես սա ասում եմ ամենայն անգերձությամբ, նախնդրապար խաղաղ անհնազանդության միջոցով, բայց ցավոք եւ սա նոր չէ, այս վարչախումբը նույնիսկ խաղաղ անհնազանդության հնարավորությունները փակել է։ Եթե իրենք բաց են թողնում ընդամենը փիրջ անհնազանդությունը, դա էլ կստանան, բայց դա ոչ ժողովրդի ցանկությունն է, ոչ ակտիվ մասայի ցանկությունն է, ակտիվ մասայի եւ ժողովրդի ցանկությունը եւ իրավունքը եւ բարդականությունը երկրի այս իրավիճակը փոխելն է, զարթված իշխանությունը հեռացնելն է եւ իսկապես ժողովրդի իշխանություն ձևավորելն է։